Աշխարհահռչակ աստղաֆիզիկոս Վիկտոր Համբարձումյանի ժամանակակիցների հուշերից մեկում կարդում ենք. Յուրականի աստղադիտարանը Երուսաղեմի նման մի տեղ էր, որտեղ ուխտագնացության էին գալիս համաշխարհային աստղագիտության դասականները, Նոբելյան մրցանակի դափնեկիրները. Այստեղ այցելող մարդկանց անունները կարելի էր կարդալ դասագրքերում, հանրագիտարաններում. Իսկապես, փաստ է, որ խորհրդային տարիներին Հայաստանում հիմնվում էին այնպիսի գիտական կենտրոններ, գիտատար ձեռնարկություններ, որոնք կարող էին շարժել առավել մեծ հանրապետությունների խանդը։ Տարածքով փոքր Հայաստանը համարվում էր գիտության խոշորագույն կենտրոններից մեկը։ Խորհրդային միության տարիներին Հայաստանում գործում էին 713 արդյունաբերական ձեռնարկություններ, որոնք արտադրում էին մեքենաշինական, քիմիական, թեթև և սննդի արդյունաբերության ապրանքներ։ Միայն հայ էլեկտրամեքենան իր ողջ արտադրանքն արտահանում էր աշխարհի 67 երկիր, իսկ իր տեսակի մեջ միակը համարվող նաերիտը քլորոպրենային կաուչուկով էր ապահովում ողջ խորհրդային միության տարածքը։ Վերջի տարիներին գիտության նկատմամբ պետական հետաքրքրությունները ուղղված են թղթեր ստեղծելու վրա։ Այ հիմա ես էլ նստած եմ և ես երկու ամիս է թուղթ եմ պատրաստում, բայց այդ թուղթը հետո ինչ կտա գիտությանը, դա առայժմ մշուշոտ է։ Հայաստանի գիտությունների ակադեմիայի համակարգում գործում էր կիրառական բնույթի գիտական 104 հաստատություն։ Ժողովրդական տնտեսության ճյուղերում աշխատում էր բարձրագույն կրթությամբ շուրջ 220 000 մասնագետ։ Հայաստանը արդյունաբերական և գիտական հզոր կենտրոն էր։ Ցավոք, առանց հստակ կառավարման վերջին 20 տարում, երբեմնի հզոր գիտաարդյունաբերական երկրից այսօր փաստորեն գրեթե ոչինչ չմնաց։ Միևնույն ժամանակ գրեթե փոշիացվեց Հայաստանի արդյունաբերությունը։ Այսօր շատ վատ վիճակում է մեր նյութատեխնիկական բազան։ Շատ ինստիտուտներ մենք ունենք, որոնք աշխատում են 30-40 տարվա հնությամբ սարքավորումների վրա։ Շատ վատ է ինստիտուտների, այսպես կոչված, կենցաղային պայմանները, տանիքները վերանորոգված են, մի խոսքով անելիքներ շատ ունենք, եւ նյութատեխնիկական բազայի արդիականացման ուղղությամբ, եւ բյուջեի մեծացման ուղղությամբ, որտեղ գիտնականները բավականին ցածր աշխատավարձ են ստանում։ Գիտությունն ու տնտեսությունը զարգացնելու փոխարեն գործարանների սարքավորումները որպես ջարդոն վաճառվեցին։ Հայաստանը զրկվեց իր գիտելիքահենք արդյունաբերությունն արդիականացնելու ռազմավարական հեռանկարներից։ Ստեղծված իրավիճակում պետական ֆինանսավորման նվազեցումը զգալի բարդությունների առջև կանգնեցրեց Հայաստանում գիտական հետազոտությունների կազմակերպման գործընթացը։ Վիճակն ավելի վատարացավ, երբ նորանկախ Հայաստանի իշխանություններն ազգային գերակայությունների շարքից բացառեցին հիմնարար գիտությունը։ Այս ամենի արդյունքում Հայաստանը կորցրեց տարածաշրջանում գիտական կենտրոն լինելու համբավը։ Գիտությունը պետք է դինամիկ հավասարակշռության մեջ լինելով տնտեսության ոլորտների հետ անթատ պատվեր հետազոտության կատարման և արդյունքներին ներգրավման պատվեր ստանա։ Մի քիչ երկար տևեց փնդրտուկը, այսպես ասած, տեսական բանաձևերի երկար քննարկումների, մարդկանց իմացության և դատողությունների քննարկումներ մի քիչ երկար է կարոսում, որովհետև կոնկրետ գործնական քայլեր ավաղ չկան։ Հավելենք միայն, որ խորհրդային տարիներին գիտության մեջ ներգրաված մարդկանց թիվը Հայաստանում հասնում էր 28,000-ի։ Այսօր, ըստ Գիտության պետական կոմիտեի տվյալների, այդ թիվը չի գերազանցում 7,500-ը։ Նախ եւ առաջ գիտության նկատմամբ վերաբերմունքը, բացի ֆինանսականից, բարոյական առումով, պետության կողմից պետք է բարձրացվի գիտաշխատողի, գիտնականի, գիտական հիմնարկների, օրինակ խորհրդային տարիներին բոլորին այլ էր, հիմա բոլորին այլ է։ Այն ժամանակ, եթե ասում էր մեկը գիտության դոկտոր է, պրոֆեսոր է կամ ակադեմիկ է, շատ մեծ հարգանք կար, հիմա չկա կամ վերացել է։ Ուրեմն պետությունը և ֆինանսական միջոցներ, և ուշադրության կենտրոնում պետք է պահի նաև բարոյական առումով այդ բնագավառները բարձր պահելու համար նրանց դերը, նշանակությունը ժողովրդի աչքում։
Ներկայումս ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում զգալիորեն ավելանում է բարձրակարգ մասնագետների պահանջարկը։ Մասնագետներ, ովքեր ի վիճակի պետք է լինեն մասնակցելու նոր գիտելիքների եւ տեխնոլոգիաների ստեղծմանն ու դրանց արդյունավետ օգտագործմանը։ Այս առումով հանրապետության համար սկզբունքային են դառնում բարձր որակավորում ունեցող մասնագետների ներուժի նպատակային օգտագործումը, չբացառելով գիտելիքի առևտրայնացման ասպարեզում վերջիների սեփական դերակատարումն ունենալու հավակնությունը, ինչպես նաեւ գիտնականի ազատ տեղաշարժի միջազգայնորեն ընդունված իրավունքի հարգումը։ Մեր երկրի համար բացառիկ ռազմավարական կարևորություն է ստանում բարձրակարգ մասնագետների անկառավարելի արտահոսքից ներհոսքի անցնելու խնդիրը։ Այս ամենն արձանագրված է նաև Գիտության պետական կոմիտեի ռազմավարական ծրագրում։ Պետք է ստեղծել այնպիսի պայմաններ երկրում, որպիսի երիտասարդ մասնագետը ստիպված չլինի թողնելու իր հայրենիքը և մեկնելու արտասահման աշխատելու։ Իսկ դա կրկնում եմ, մի քիչ առաջ արդեն նշեցի, երկրի զարգացման մակարդակից է գալիս, և ինչքան զարգացած լինի երկրի տնտեսությունը և հասարակությունը, ինչքան հզոր լինի երկիրը, այնքան քիչ կլինի արտահոսքը, բնական է։ Եվ գլոբալացման ներկա պայմաններում, մյուս կողմից, արգելակիչ միջոցառումներով հնարավոր չի կանգնեցնել այս գործընթացը։ Պետք են խթանիչ միջոցառումներ, պետք են պայմաններ, որպեսզի երիտասարդ մարդը մնա իր հայրենիքում և աշխատի, արգելելով կամ պատժամիջոցներով ոչինչ չես հասնի։ Գիտության և կրթության դերը կարևորվեց Հայաստանի առաջին հանրապետության տարիներին։ Երկրի համար ծայրահեղ դժվարին ժամանակներում ստեղծվեց Երևանի պետական համալսարանը։ Գիտության նշանակությունը բարեբախտաբար արժևորեցին նաև խորհրդային տարիների ղեկավարները։ Գիտական նման ավանդույթներ ունեցող երկրում այսօր պարզապես աններելի է, երբ պետական համալսարանի մի շարք ֆակուլտետներում նույնպես արդեն ահազանգում են։ Գիտությունը Հայաստանում վտանգված է։ Որքան էլ որ զարմանալի, այսօր մենք խնդիր ունենք օրինակ հայոց լեզվի մասնագետների գծով։ Հայոց պետության մեջ մենք պրոբլեմներ ունենք կապված հայոց լեզվի մասնագետների հետ։ Էլ չեմ ասում հայոց պատմության, մենք օրինակ այսօր շատ քիչ մասնագետներ ունենք հայ-թուրքական հարաբերությունների, օսմանագիտության բնագավառում համարյա չունենք մասնագետներ, շատ քիչ հատուկենտ մասնագետներ ունենք եղեռնագիտության, ցեղասպանագիտության մեջ մասնագիտացող։ Խոսելով Հայաստանում գիտության ոլորտում առկա խնդիրների մասին, առանձնակի կարևորվում է ասպիրանտական կրթությունը։ Մասնավորապես անհրաժեշտություն է զգացվում մշակել ատենախոսությունների գիտական մակարդակի բարձրացմանը նպաստող մեխանիզմներ և ներդնել գիտական աստիճանաշնորհման առավել արդյունավետ համակարգ։ Ես բերեմ մեր սերնդի օրինակը, որին ես դիտարկել եմ իմ համալսարանում ուսանելու տարիներին, կային շատ մեծ պոտենցիալ ունեցող մարդիկ, ուսանողներ, ովքեր չտվեցին ասպիրանտուրա, բայց ներկայումս ասպիրանտուրայում սովորում են անհասկանալի ընդունակություններ ունեցող երիտասարդներ։ Այսինքն, երբ փորձում եմ հասկանալ, թե ինչու նրանք չգնացին ասպիրանտուրա, այն իրական պոտենցիալ, այսինքն նրանք, ովքեր որ ընդունակ էին փոփոխություն մտցնել գիտության մեջ, նորություն մտցնել գիտության մեջ, ինչու չգնացին ասպիրանտուրա, հիմնական պատճառը նշում են անհեռանկարությունը, որովհետև գնամ ինչ անեմ։ Այսինքն իրենք էլ հասկանում են, որ կոտրել տրադիցիաները չեն կարող, բայց կոտրվել կարող են։ Արդեն 10 տարի է խոսվում է այն մասին, որ հայրենական գիտությունը ծերանում է։ Դեռ ավելին, արդեն 20 տարով ծերացել է։ Սակայն ընդհանուր առմամբ իրավիճակը չի փոխվում։ 1991-2008 թվականների ընթացքում գիտական գործունեությամբ զբաղվողների թիվը 2 անգամ կրճատվել է, հատկապես 35-ից 50 տարեկան գիտնականների թիվը։ Նկատենք, որ 1991 թվականին այն կազմում էր ընդհանուրի 40%-ը, իսկ 2008-ին 19%-ը։ Այս դեպքում խնդրին պետք է մոտենալ ոչ թե տեսականորեն, այսինքն ոչ թե քննարկել երիտասարդների գիտական գործունեությունից խուսափելու պատճառները, այլ առաջարկել կարճ ժամկետներում դրանք լուծելու նոր տարբերակներ։ Ներկայումս գիտության երիտասարդացման խնդիրը որպես թիրախային կետ ընդգրկված է գիտության ոլորտի զարգացման տասնամյա ռազմավարական ծրագրում, որը մշակվել է գիտության պետական կոմիտեի կողմից և ներկայացվել կառավարության քննարկմանը։
Երիտասարդացման խնդիրը, հուշերատափնդիրը, մեր գիտնականների տարիքը, միջին տարիքը բավականին բարձր է։ Երիտասարդների մի մասը, ելնելով սոցիալական ծանր վիճակից, թողում հեռանում են այստեղից։ Մենք պետք է մտահոգվենք եւ պետական մակարդակով եւ ինստիտուցիոնալ մակարդակով պետք է մտածենք այս ուղությամբ։ Մենք պետք է պլանավորենք մասնագետների պատրաստումը այն հաշվով, որպեսզի մեր ժողովրդի, մեր հասարակության, մեր երկրի համար գերակայություններով մենք ունենանք մասնագետների որոշակի պաշար։ Ցավոք սրտի, այսօր կրկնում եմ, շատ մասնագետությունների գծով մենք ուղղակի ունենք մեծ բացեր։ Եվ շատ դեպքերում մասնագետ ենք ման գալիս այս կամ այն բացը, այս կամ այն ուղղությունը փակելու համար։ 2010 թվականի բյուջեում գիտության ֆինանսավորմանը հատկացվել է ավելի քան 8 միլիարդ դրամ, որը կազմում է պետական բյուջեի ծախսային մասի 1%-ը։ Համաշխարհային չափանիշների համապատասխան 1 գիտնականին հատկացվող ծախսերը կազմում են 120-ից 130 000 եվրո, ներառյալ աշխատավարձը, իսկ մեր երկրում 3000 եվրո։ Մենք պետք է հաշվի առնենք, որ եթե գիտություն չլինի, չլինի եւ կրթություն, չլինի եւ տնտեսություն, ոչինչ չլինի։ Իսկ մենք հումք չունենք, որ այդ հումքը վաճառելով, մեր մոլիբդենի հանքը վաճառելով պահենք այս երկիրը։ Ուրեմն պետք է իսկապես մտածել գիտությանը այս սուղ պայմաններում, գիտության այն ճյուղերը, որոնք հետաշքիր են Հայաստանի համար եւ տնտեսական իմաստով եւ քաղաքական իմաստով, այդ ճյուղերը զարգացնել։ 1943 թվականին Հայաստանում ստեղծվեց Գիտությունների ակադեմիա, ուր ընդգրկվեցին համաշխարհային մասշտաբի գիտնականներ։ Խորհրդային Հայաստանի ակադեմիան իր դրամաչափով անգամ համեմատվում էր Բրիտանական թագավորական ակադեմիայի հետ։ Պատկերը միանգամայն այլ է այսօր։ Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայում փաստում են, որ այստեղ նույնպես գիտությունը վտանգված է, իսկ Բրիտանականում այն զարգանում է եւ հզորացնում երկիրը։ Հանրապետության պրեզիդենտ եւ եղավ ակադեմիայի հանդիպան, ասաց, որ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորելու ժամանակ մեզ անհրաժեշտ էր Օսմաներին գրված դոկումենտները ճշտել, ստուգել, տեսնենք որտեղից է գալի ակունքները, բանը։ Լավ Օսմաներին իմացող չունենք, չգիտենք Հայաստանում։ Ես կարծում եմ, որ այն վիճակը, որ հիմա կա, այսպես շարունակվեց, մի 15-20 տարի հետո լավ հունարեն, լավ արաբերեն, լավ լատիներեն, լավ վրացերեն եւ այլ պարսկերեն իմացող չենք ունենա։ Ինչու՞, որտեղ կադրեր չենք կարող պատրաստենք։ Կադրեր պատրաստում ենք, օրինակ հայագիտության գծով, դառնում են գիտության թեկնածու, հետագայում էլ որ պետք է մասնագիտության մեջ խորան թողնում գնում են։ Ինչու՞, 30-40 հազար աշտավարձով երիտասարդը, որ ընտանիք պետք է կազմի եւ նա այնտեղ պահանջ ունի, չի կարող։ Հայտնի է, որ ժամանակակից համաշխարհային տնտեսության առաջընթացի մոտ 90%-ն ապահովում են գիտատեխնիկական ձեռքբերումները։ Այս գործընթացում հիմնական շարժիչը տնտեսությունում կուտակված մարդկային ներուժն է։ Ըստ մոտավոր հաշվարկների, ուղեղների արտահոսքի հետևանքով արդեն իսկ Հայաստանը 5-6 անգամ ավելի դրամական միջոցների կորուստ է ունեցել, քան Հայաստանի ամբողջ արտաքին պարտքն է։ Մյուս կողմից ուղեղների արտահոսքը երկրի ազգային անվտանգությանը սպառնացող ամենամեծ վտանգն է, քանի որ տնտեսությունը վերականգնելու համար անհրաժեշտ է ամրագրված գիտատեխնիկական բազա, որի վերականգնման համար երկար տարիներ կպահանջվեն։ Մարդիկ, որոնք գիտությամբ են զբաղվում, որոնք օրինակ ասպիրանտուրա են ընդունվել, ավարտել են, պաշտպանել են թեկնածուական թեզեր եւ այլն եւ այլն, կոնկրետ ոլորտում լավ մասնագետներ են, հաճախ այդ գիտության ցածր ֆինանսավորման գործոնը հաշվի առնելով, իրենք օբյեկտիվորեն պայմանավորված գնում են տարբեր միջազգային կազմակերպություններ, տարբեր հաստատություններ, ֆիրմաներ եւ այլն եւ այլն, որպեսզի կարողանան իրենց հացի խնդիրը լուծել։ Իսկ բնականաբար լուրջ խնդրեմ է եւ պատկան մարմիններին, կարծում եմ, եւս մեկ անգամ լուրջ մտահոգությունների տեղի է տալիս։ Թեև ներկայումս առաջատար հայ մասնագետների աշխատությունները կանոնավոր թարգմանվում եւ հրապարակվում են Արտասամանյան հեղինակավոր գիտական հրատարակություններում, նրանց աշխատավարձը Հայաստանում շարունակում է մնալ աներվակայելի ցածր կառավարական շենքերի հավաքարարների աշխատավարձի չափ։ Իսկ նախկինում գիտնականի աշխատավարձն ավելի բարձր էր, քան նախարարինը։ Արդեն շատ գիտական դպրոցներ կամ
կորցնելու վտանգի առաջ ենք կամ արդեն կորցրել ենք եւ այստեղ օրինակ կարող եմ բերել ասենք համատական լեզվաբանությունն է եթե կուզեք օրինակ կամ ասենք կարծում եմ որ ֆիզիկայի մի շարք ուղղություններ նույն լազերային ֆիզիկան գուցե կամ միջակայան ֆիզիկան շատ այդպիսի մասնագիտությունների մասնագիտացումներ կարելի է թվարկել որտեղ դբրոց այլևս մենք կամ չունենք կամ կորցնելու վտանգի տակ ենք Գիտնականների համոզմամբ գիտական գործնեության նման ցածր վարձատրությունը սպառնում է ոչ միայն ազգի մտավոր ներուժի ապագային, այլև նման իրավիճակի հետ համակերպվող իշխանությունների հեղինակությանը։ Սենտ-Էքզուպերիի հերոսը փոքրիկ իշխանն ասում էր. Մեծահասակները թվեր շատ են սիրում։ Իսկ եթե թվերի տեսքով ներկայացնենք, ապա խորհրդային տարիներին Հայաստանում գիտության տարեկան ֆինանսավորումը կազմում էր 450-ից 500 միլիոն դոլար։ Ներկայումս պետական ֆինանսավորումը մոտավորապես 30 միլիոն դոլար է։ Գիտության որոշակի ասպարեզներ մենք այնտեղ հասել ենք արդեն սահմանագծին արդեն կորչում են այդ մարդիկ գնում են այս աշխարից տանելով իրենց գաղափարները եւ դա արդեն գնում են այն մարդիկ որոնք երիտասարդ կադրեր պատրաստեն դա կբերի նրան որ մենք արդեն գլորվում հասնում ենք այդ ասպարեզում 30-ական թվականներ անցած դարի Եթե որ Հայաստանը 0 դատարկ տեղից սկսեց երիտասարդներ ուղարկել արտասահման Ռուսաստան, որ մասնագետ դառնան, գան այստեղ ստեղծեն իրենց շուրջը ինչ-որ ուղություններ։ Մենք հասնում ենք որոշ բնագավառներում այդտեղ, բայց մի տարբերությամբ, որ մենք հիմա այդ հնարավորությունները չունենք, որ երիտասարդներին ուղարկենք համաշխարհային լավ կենտրոններում, նրանք պատրաստվեն եւ վերադառնան։ Եթե գիտությունների ակադեմիայի ինստիտուտները խորհրդային հանրապետություններից տարեկան ստանում էին մոտ 600 միլիոն դոլարի գիտական պատվեր, ապա այսօր դրամաշնորային ծրագրերով ստանում են մոտ 10 միլիոն դոլարի պատվեր։ Տնտեսության պատվերի չլնելու պատճառներից մեկը բնականաբար այն է, որ մեր տնտեսությունը ձևավորման փուլում է եւ այդ մշակույթը չի ձևավորվել, որ գործարար աշխարհը գիտական հետազոտությունների կոնկրետ պատվերներ տա մշակման եւ արագ տեղադրի տնտեսության մեջ ավելի արդյունավետ դարձնելու համար տնտեսությունը պատճառներից մեկը այսօր որ ավելի ակտիվ պետք է գիտական համակարգը աշխատի անթադ ուսումնասիրելով եւ ձևակերպելով գիտական հետազոտության պատվերը բովանդակային ձևակերպում կարողանա տալ Հայտնի է, որ գիտության մեջ ներդրված միջոցները անմիջապես իրենց արդյունքը Երևան չեն բերում։ Ընդունված է ասել, որ սովորաբար հիմնարար գիտությունների մեջ ներդրված գումարները փոխհատուցվում են 10-ից 15 տարի հետո, իսկ կիրառական գիտության մեջ ներդրվածները 3-ից 5 տարի հետո։ Մենք պետք է մեր մասնավոր բիզնեսին կարողանանք համոզել, որ գիտնականին հարկավոր է օգտագործել պատվերը պետք տալ գիտնականին, եւ մեր գիտական արդյունքը շատ ավելի էժան կնստի իրենց վրա, քան եթե տեխնոլոգիաները գնեն արտասահմանից։ Նորանկախ Հայաստանի գիտության առջև ծառացած հիմնախնդիր է նաև այն, որ մասնավոր կապիտալը ներդրում չի կատարում գիտության ոլորտում։ Դրա համար, սակայն, անհրաժեշտ է ձևավորել համապատասխան օրենսդրական դաշտ և հարկային բարենպաստ պայմաններ ստեղծել արտաքին և ներքին այն ներդրողների համար, ովքեր ցանկություն կհայտնեն ներդրումներ կատարել տնտեսության իրական հատվածում, այդ թվում գիտության ոլորտում։ Օրինակ, ըստ Ամերիկայի Միացյալ Նահանգների հարկային օրենսդրության 171-րդ կետի, մասնավոր անձանց և ֆիրմաներին թույլատրված է հարկման ենթակա եկամտից հանել այն ներդրումները, որոնք նպատակաուղված են գիտության և կրթության հաստատությունների գործնական ֆինանսավորմանը։ Թերևս սա է գլխավոր պատճառներից մեկը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գիտության ոլորտում կատարվող ներդրումների 45%-ը ոչ պետական է։ Եթե դու ազգային պետություն ես, քո դիմագիծը պահպանելու համար, քո ազգային ոգին, դեմքը, ազգային նկարագիրը պահպանելու համար, քո լեզվին, քո գրականությանը, քո պատմությունը դու պետք է պահես։ Պետությունը մեզ չի անում։ Ես համոզված չեմ, որ միջոցների պատճառով չի։ Դա էլ կա, միջոցներ չունեմ։ Բայց մնացած միջոցներին էլ ինչքան անհրաժեշտ է, չեն գործադրում, չեն հատկացնում դրան, չեն մտածում, որ հիմա դեռևս 5 սերունդը կա, 15-20 տարի այս սերունդը իմացողները կգնան, ամեն ինչ կոչ ինչանալ։
Արդեն մի քանի տարի է մեր երկրում չեն ձևավորվում այսպես կոչված վենչուրային, այսինքն ռիսկային հիմնադրամները, որոնց անհրաժեշտության մասին տարիներ շարունակ խոսվում է։ Այստեղ դարձյալ զգացվում է պետության որպես երաշխավորի աջակցությունը։ Եթե այսօր մեր երկրում այս քայլերը չեն կատարվում, նշանակում է ոչ միայն համապատասխան ֆինանսական ներդրումներ չեն արվում գիտության մեջ, այլև ամենակարևորը՝ խզվում է գիտության և արտադրության կապը, կամ որ նույնն է գիտությունը երկրում չի գտնում իր կիրառական նշանակությունը։ Եվ վենչուրային ֆոնդերի ուշացման հիմնական պատճառը ինչն է։ Ուրեմն հույս դնել, թե մեր մասնավոր ներդրողը նմանատիպ ֆոնդեր կստեղծի և կֆինանսավորի նման տիպի ծրագրեր, մի քիչ ժամանակավոր է դրա մասին խոսել, որովհետև այսօրվա մեր նյութատեխնիկական բազայի վիճակը, գիտական հիմնարկների վիճակը բարվոք վիճակում չէ, և մասնավոր ներդրողը չի կարող ռիսկի դիմել և գումարներ դնել, որպեսի գիտական գաղափարը դառնա գիտական ապրանք։ Սովորաբար այլ երկրներում ինչպես է դա արվել։ Պետությունը ռիսկի մի մասը վերցնում է իր վրա և ստեղծում են պետական վենչուրային ֆոնդեր, որին հետո միանում է մասնավոր սեկտորը։ Ես մտածում եմ, որ Հայաստանը այդ ճանապարհով պետք է անցնի, որովհետև նման ճանապարհ անցել են շատ երկրներ։ Այսինքն պետությունը իր մասնաբաժինը պետք է ունենա նման տիպի վենչուրային ֆոնդերի ստեղծման համար։ Ես որքան տեղյակ եմ, 2010 թվականին նմանատիպ ֆոնդ Հայաստանը նույնպես կունենա։ Եվ հույս ունեմ, որ այդ ֆոնդը հաջողությամբ կաշխատի։ Հերուչը գնանք, փաստն աշխներից առջև է։ Անգամ այնպիսի գիտատար ձեռնարկությունների առկայության պայմաններում, ինչպիսին Նաիրիտը կամ Վանաձորի քիմկոմբինատն են, արդեն խոսում են մեր երկրում քիմիայի որպես գիտության մահամերձ դինելու մասին։ Իսկ Հայաստանը նախկին խորհրդային տարիներին իրավամբ մեծ քիմիայի երկիր էր։ Այսօր դժվար է ֆիզիկոսի, մաթեմատիկոսի համար իր մասնագիտությամբ ճարել աշխատանք, քիմիկոսի համար նմանավանդ ընդունելության վիճակագրությունն էլ խոսում է այն մասին, որ այս գիտությունների գծով մենք խեղճանում ենք։ Ունենք քիմիայի գծով մենք նույնիսկ չենք լրացնում պետպատվերի տեղերը, անվճար տեղերը, իսկ սա անթույլատրելի բան է։ Ես ասեմ, որ այսօր էլ գիտությունը հսկայական վնաս է կրել, այդպես չի, որ օրինակ շատ դեպքերում գիտական օջախները չէ վաճառվում են։ Գիտական օջախ վաղուցված նույնիսկ դպրոցական շենքեր, նույնիսկ ակադեմիական հաստատությունների որոշ մասեր, չէ, նույնիսկ հիշենք հանրագիտարանի շենքը, մյուսները, դրանք վաճառվում, դրանք օբյեկտն բաներ են, գիտեք, օջախ գիտակրթական կամ գիտության, որը զարգացնելու փոխարեն հարմար ուղի են գտնում, վաճառեն և այդ միջոցներն օգտագործեն սեփական շահերի համար։ Հայաստանում գիտության ոլորտում տիրող իրավիճակը վերլուծելով, դեռևս մի քանի տարի առաջ կառավարությունը հայտարարեց, որ գիտության ոլորտում բարեփոխումները հրամայական են, իսկ ակադեմիկոսներից ոմանք էլ հաստատեցին, որ գիտությունը Հայաստանում հոգեվարքի մեջ է։ Գիտության ոլորտի առջև ծառացած հիմնախնդիրներ ուսումնասիրող որոշ մասնագետներ փաստում են, որ վերջին տարիներին մեր գիտական պոտենցիալը նվազել է մոտ 4 անգամ։ Գիտասենյակները գնում են այն մասնագիտությունների գծով, որտեղ կա սպառում։ Որոնք են դրանք? Ինֆորմացիոն տեխնոլոգիաները, իրավագիտություն, տնտեսագիտություն, օտար լեզուներ։ Այստեղ գնում են, այստեղ մեծ մրցույթ է, իսկ այն ուղղությունները, որոնք պետք են մեր տնտեսության համար, այնտեղ չկա, երիտասարդությունը չի գնում։ Իհարկե, կորուստներ եղել են, բայց շատ բաներ դեռ ունենք։ Կարևորագույն կորուստներից մեկն այն է, որ մեր գիտական պոտենցիալի մոտ 75%-ը խորհրդային ժամանակների գնաց արտասահման, ելնելով սոցիալական ծանր պայմաններից։ Բայց փառքասով այսօր դեռ ունենք բավականին լուրջ գիտնականներ, որոնք մեծ հարգանք են վայելում աշխարհում, և կարծում եմ, որ դա այն հիմքն է, որի վրա մենք կարող ենք հետագա մեր զարգացումը ապահովել։ Այնուամենայնիվ, մեր երկրում գիտնականներից շատերն աշխատում են, հետևաբար ստեղծվում են նաև գիտական արդյունքներ։ Իսկ ինչպես են դրանք օգտագործվում, մասնավորապես գյուտերը նորարարական առաջարկությունները։ Վաղուց հայտնի է, որ մեր երկրում վերջիններս չնչին չափով են կիրառություն գտնում, կամ մնում են թղթապանակների մեջ, կամ էլ չնչին գումարներով վաճառվում արտերկրում։ Բնականաբար տուժում է ինչպես հեղինակ գիտնականը, այնպես էլ պետությունը, որովհետև վերջինիս ֆինանսավորմամբ են հիմնականում իրականացվում համապատասխան գիտական աշխատանքները։ Գիտության ազգային ակադեմիայում մշակվել է շատ հետաքրքիր մի քանի բան, օրինակ
nor betonain kharnurt Arpa Sevan tuneli hamar Hima haytni e mez vor Arpa Sevan tunela amen tari khaykhayvum e khandvum e mez michotsner en tramadrum verakanum en hin zevov evs antsnem mi 2 tari eli khaykhayvum e eli hima ais betonain miatsyuna 5-6-7 անգամ ավելի դիմացք ունե։ Բայց ոչ մի կերպ չենք կարողանում հասնել այնտեղ, որ դա ընդունեն, կիրառություն գտնի։ Շատ մեծ բարիերներ կան, դժվարություններ կան։ Վերջին հաշվով գիտությունը դա այն ուժն է, որը ռազմավարական նշանակություն ունի երկրի և հասարակության ապագայի համար, տնտեսության հիմնական շարժիչ ուժերից մեկն է, Եվ ամեն պատահական մարդնանով չպտի զբաղվի։ Համոզված եմ, Հայաստանը ունի կրթական և գիտական լուրջ ներուժ, որը արդյունավետ շրջանառության մեջ տնելուց մեր տնտեսությունը իսկապես կդառնա գիտատար, գիտահենք, բարձր տեխնոլոգիաները միայն ու միայն կարող են գիտական ներուժի շնորհիվ կյանքի կոչվել, իսկ մեր պետությունը ոնց որ թե գիտական մտավոր կապիտալ ավելի շատ ունի, քան հանքային, հանածո կամ բերած կապիտալներ։ Մենք ենթադրում ենք, որ առաջիկա 10 տարում մենք որևէ գիտության մի ոլորտում մենք պետք է ունենանք մեր ազգային նկարագիրը, որ ասեմ, սա զուտ հայկական է։ Վիկտոր Համբարձումյանը վստահ էր, որ գիտության և կրթության հանդեպ սերը հայ ժողովրդի արյան մեջ է։ Այն գեներով է հասնում մեր սերունդներին։ Եվ բնավ պատահական չէր, որ փոքրիկ Հայաստանը իր 3 միլիոնանոց բնակչությամբ տասնմյակներ շարունակ շոշափելի ներդրումներ ուներ գիտության զարգացման գործում։ Այսօր պարզ է մի բան. Հայաստանի գիտությունը առավել քան երբևէ վտանգված է։ Իսկ ուղեղների արտահոսքը և գիտության նկատմամբ ոչ պատշաճ ուշադրությունն էականորեն վատթարացնում են Հայաստանի հետագա սոցիալ-տնտեսական վերածննդի հեռանկարը, որտեղ հիմնական հարստությունը ազգի մտավոր ներուժն է։